Ոսկեվազում հողով բեռնված մեքենաներ այս օրերին հաճախ են պատահում գյուղում ակտիվ ջերմոցաշինություն են սկսել։ Հողն էլ դաշտից ջերմոցների համար են տեղափոխում։ Գյուղում շատ են ջերմոցները, այս մեքենաները ջերմոցի համար գրունտ են տանում։ Ոսկեվազի Վարդանը դեռևս 2018-ին օգտվեց պետական սուբսիդավորմամբ 5% անոց վարկից։ Արդեն կառուցված ջերմոցում հիմա վարունգի սացիլներ են տնկում։ Փետրվարին 900 քառակուսի մետր ջերմոց կառուցելու համար ևս 9.5 միլիոնի հայտ էին ներկայացրել 5% անոց սուբսիդավորվող վարկի համար, սակայն օգտվեցին կորոնավիրուսի հետևանքները չեզոքացնելու կառավարության աջակցության 0% անոց վարկից։ Փետրվարին դիմեցինք վարկի համար, դեռ այդ սուբսիդ վարկը 5% էր, դեռ չկար 0%-ի մասին խոսակցություն։ Այդ ու տենց գործընթացը շարունակվեց, տենց ապրիլի 1-ին օրը սկսեց հաստատվել իմ վարկը, արդեն ընկա 0%-ի տակ։ 0% ադրույքով վարկերից օգտվելու համար արդեն բանկերին է դիմել 7500 վարկարու, դիմել են եւ միկրո եւ միջին վարկավորման համար, ընդհանուր գումարը 21 միլիարդ դրամ է։ Նշեմ, որ քանակով մոտավորապես միկրո վարկերը կազմում են 50%-ից ավել, մինչեւ 1 միլիոն անոց վարկերը, իսկ գումարային թվով արտահայտված մոտավորապես 25%-ի կարգի։ Մասնավորապես ջերմոցաշինության համար ֆերմերները կարող են օգտվել երկու տարբերակից՝ սեփական գումարով կառուցել ջերմոց, այնուհետև ծախսերի մինչև 50%-ը կփոխհատուցվի պետական միջոցներով կամ լիզինգային մեխանիզմով։ Նախքին 4%-անոց վարկը դարձել է 100%։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։